Նախ ինչու, երբ է հնարավոր արդեն տեսնել այդ շինարարության մեկնարկը, եւ տիկին Ղազարյան, երբ որ անցած տարի այնտեղ Վաշինգտոնում ստորագրվեցին այդ փաստաթղթերը, վարչապետը հենց այնտեղից հայտարարեց, որ Հայաստանը ապաշրջափակվում է, ապաշրջափակման, ամբողջական ապաշրջափակման մասին, ի վերջո, դրա իրականությունը, իրականում դա երբ տեղի կունենա, երբ որ TRIPP-ի այդ հատվածը հենց կառուցվի եւ գործարկվի, այսինքն մինչեւ այդ ճանապարհները Թուրքիան, Ադրբեջանը չեն բացի Հայաստանի համար։ Նախ եւ առաջ ես, օգտվելով առիթից, ուզում եմ բոլորիդ շնորհավորել, որովհետեւ լրացել է Վաշինգտոնյան խաղաղության հռչակագրի մեկ տարին եւ մենք բոլոր քաղաքացիները կարողանում ենք զգալ, որ խաղաղություն է, մենք ականատես ենք լինում, որ երկու հասարակությունների մեջ կա շփում, քաղհասարակության ֆորմատով, մենք տեսնում ենք, որ տեղի է ունենում առևտրային գործընթացներ եւ սա ի ցույց է դնում այն, որ խաղաղությունը փոխշահավետ է եւ երկու պետությունները հետաքրքրված են խաղաղության ինստիտուցիոնալիզացմամբ։ Ինչ վերաբերում է ապաշրջափակմանը, դուք գիտեք, որ տեղի ունեցել է Միացյալ Նահանգներից բարձրաստիճան պաշտոնյաների այցեր Հայաստան, տեղի ունեցել տարբեր քննարկումներ։ Դուք տեղյակ եք նաև, որ կրկնապատկվել է TRIPP-ին ուղղված Միացյալ Նահանգների բյուջեն, նշանակվել է արդեն տնօրեն, եւ սա ի ցույց է դնում այն, որ աշխատանքները ակտիվորեն տեղի են ունենում։ Դուք գիտեք, որ նախորդ տարի շրջանակային համաձայնագիրը նաև հրապարակվեց, եւ սրանք կարևոր իրադարձություններ են։ Ես հասկանում եմ, որ մեր քաղաքացիները սպասում են ավելի արագ գործընթաց, բայց սա կարևոր անկյունաքարային պահ է եւ մեր կառավարությունները բանակցում են այս ուղղությամբ։ Ես նկատել եմ, որ կան քաղաքական ուժեր, ուրեմն նրանցից նաև խորհրդարանական ընդդիմադիր ուժեր, որոնք տարբեր ճեպազրույցներում վիճարկում են TRIPP-ի միջանցք լինել չլինելու հարցը։ Ես ուզում եմ վերահաստատել, որ այն ինչ կա գրված շրջանակային պայմանագրում, չի ենթադրում միջանցք։ Հայաստանի գործող իշխանությունը ինչպես ասել են, այդպես էլ արել են։ TRIPP-ը միջանցք չէ։ Հայաստանի Հանրապետությունը մասնավորապես չի զիջել իր սուվերեն իրավունքներից որևէ մեկը, եւ մենք կարողացել ենք մեր կարմիր գծերից հետ չկանգնել այս առումով, ինչը նաև պնդել ենք մինչ այս պահը, երբ որ TRIPP-ի փաստաթղթերը դեռ չէին հրապարակվել։ Տիկին Ղազարյան, դուք ասում եք, որ միջանցք չէ եւ չի զիջել, ընդդիմությունը նաև ասում է, արդյոք նույն պայմաններով, այսինքն միջազգային օպերատորի ներգրավմամբ, այդ front office, back office այդ մոդելով նաև Ադրբեջանը կապահովի իր երկրի տարածքով Հայաստանից անցնող բեռների մուտքն ու ելքը։ Ուզում եմ հիշեցնել, որ TRIPP-ը հայ-ամերիկյան նախագիծ է, որտեղ որ մենք հստակ սահմանել ենք, որ ապաշրջափակումը պետք է տեղի ունենա ուրեմն հավասարության սկզբունքով եւ առավելությունները նույնպես պետք է համարժեք լինեն թե Հայաստանի համար, թե մնացած կողմերի համար։ Այս մասով ես կարծում եմ, որ գործադիրից ավելի հստակ կարձագանքեն։ Ես որպես օրենսդիր պատասխանատու եմ այն պայմանագրերի փաստաթղթերի համար, որոնք այս պահին առկա են, եւ կարող եմ հստակ նշել, որ առավելությունները փոխադարձ սկզբունքով են տեղի ունենալու։ Նկատի ունեմ մոդելը, կլինի նույն մոդելը, այդ front office, նույն այդ մոդելը կլինի նաև Դե տեսեք, Ադրբեջանում։ Սրա մասին գործադիրը հավելյալ կներկայացնի։ Ես քանի որ անմիջապես բանակցություն չեմ մասնակցում, այս մասով չեմ կարող։ Տիկին Ղազարյան, չեք կարծում, որ հենց դա է, որ մինչև հիմա հստակ չէ, պատճառ նաև, որ ընդդիմությունը պնդում է, որ ավարտեմ, տիկին Ղազարյան, սա չի, որ պատճառ է դառնում ընդդիմության այն պնդմանը, որ ի վերջո Հայաստանը բավարարեց այն, ինչ ցանկանում էր Ադրբեջանը, չհանդիպել հայ սահմանապահ եւ մաքսային ծառայողներին, մինչդեռ իրենց տարածքում այդ շփումը, ուղիղ շփումը տեղի կունենա։ Սիրելի Շողիկ, ընդդիմությունը պնդում էր, որ նոյեմբերի 9-ի 9-րդ կետով Հայաստանի Հանրապետությունը պետք է սուվերեն միջանցք տա Ադրբեջանին, եւ դա իրականություն չդարձավ, չդարձավ, որովհետեւ նախ եւ առաջ նոյեմբերի 9-ի 9-րդ կետը միջանցք չի ենթադրել, երկրորդը կուլիսների հետևում Հայաստանի իշխանությունները որևէ բան չեն խոստացել երբևէ, եւ երրորդը, որովհետեւ մենք հստակ ասել ենք, որ մենք ապաշրջափակվում ենք եւ որը չի կարող ենթադրել տարածքային կամ մեր իրավունքներից որևէ մեկի զիջում, այն ինչ ասել ենք, արել ենք։ Իսկ իմ հարցի մասով, Ձեր հարցին պատասխանեցի։ Այն ինչ որ նույն պայմանները չի գործելու այնտեղ կամ առնվազն մինչև հիմա պարզ չի գործելու է, թե չէ, դա չի հիմքը, որ Ես ուզում եմ հիշեցնել, որ TRIPP-ը հայ-ամերիկյան նախագիծ է եւ վերաբերում է շրջանակային պայմանագիրն է, վերաբերում է հայ-ամերիկյան, ուրեմն հայ-ամերիկյան պայմանավորվածություններին։ Բայց անունը ոնց որ փոխեցին, տիկին Ղազարյան, եւ ինչ որ Տարածաշրջանային անուն էին այդ նախագծի վրա դեր։ Ես նման բան չեմ հանդիպել այնտեղ։ Դուք մեկամյակի առթիվ եք շնորհավորում, դուք տեսաք մեկամյակի առթիվ ադրբեջանական պետական ASTV հեռուստաալիքի ռեպորտաժը Զանգեզուրի միջանցքը ձևակերպմամբ։ Չէ, չեմ տեսել, Նարեկ, եւ առաջարկում եմ, որպեսզի մենք առաջնորդվենք այն սկզբունքներով, որով Հայաստանի Չէ, ես կնայեմ բնականաբար։ Չէ, մենք պետք է հաշվի առնենք, որովհետեւ այդ այն կողմն է, որի հետ բանակցությունները ուղիղ ընթանում են, բայց ուզում եմ հիշեցնել, որ մենք նաև պայմանագրով, որը նախաստորագրել ենք, ձեռք ենք բերել պայմանավորվածություններ, որ երկու պետությունների կողմից գործողություններ չեն կարող ենթադրել տարածքային զիջումներ եւ քաղաքական սուվերենության զիջում։ Ես որպես Հայաստանի ներկայացուցիչ զերծ կմնամ որևէ ձևակերպումներից, որոնք կարող են կասկածի տակ դնել որևէ ձևով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ քաղաքական։ Բայց իրենք էլ չէ դնում, եթե կներեք պետական հեռուստաալիք, իսկ մենք գիտենք Ադրբեջանում։ Ես զերծ կմնամ մեկնաբանել տեսանյութը։ Ոչ դուք եք թույլ տալիս, Հա, խնդրեմ, Նարեկ։ Իսկ այն որ պետական հեռուստաընկերությունը, որը հաղորդում է հենց Ադրբեջանի նախագահական ապարատի դիրքորոշումը, մենք գիտենք, հա, այնտեղ լրատվամիջոցների ազատությունը, ազատության մակարդակը, սա ինքնին Բաքվի պաշտոնական դիրքորոշումը կարելի է համարել, սա մտահոգիչ չեք համարում։ Նարեկ, ինչ վերաբերում է այլ պետության, հարևան պետությունների ներքին գործերին, ես սիրահար չեմ դրանք մեկնաբանելու, երբեք չեմ մեկնաբանել մեր հարևան երկրներից որևէ մեկի ներքին օրակարգերը, դրա համար կասկածի տակ չեմ դնելու նաև ձեր ասած հարցերը մեդիա ազատությունների վերաբերյալ, չեմ պատրաստվում դա մեկնաբանել։ Հա, իսկ ինչ վերաբերում է արևմտյան իրենց կողմից կոչվող այդ ձևակերպմանը, Հայաստանի գործող իշխանությունները քանի անգամ, եւ ես նույնպես կկրկնեմ, մենք նման ձևակերպում չենք ճանաչում եւ թույլ չենք տալու, որ մեր տարածքային ամբողջականությունը որևէ ձև կասկածի տակ դնի, ինչպես դրվի, ինչպես նաև քաղաքական անկախությունը, որը մեր կողմից ստորագրված նախաստորագրված պայմանագրի անբաժան մասն է։ Մեկ ճշտող հարց է տամ, երբ որ դուք ասում եք ցանկություն չունեք հարևան պետության ներքին գործերը մեկնաբանել։ Պարզապես այստեղ մի փոքրիկ խնդիր կա, այդ ներքին հայտարարությունները Չէ, ներքին հայտարարությունը մեդիա ազատության մասին է ասում։ Դա չեմ մեկնաբանելու։ Հայաստանի Հանրապետությանն է դա առնչվում։ Մեդիա ազատությունը։ Դե ես մեդիա ազատության հետ էի։ Ռուս գործընկերներն են կարծեք թե շատ ծանր տանում, հա, TRIPP-ի առկայությունը, մասնավորապես Վլադիմիր Մեդվեդևը, ոչ ուղիղ իհարկե մեջբերում խոսքը, որ եթե Հայաստանը այլևս հետաքրքրություն չներկայացնի, Դմիտրի Մեդվեդևը երևի։ Հա։ Նա երես կթեքի Հայաստանից։ Նորից կասեք, այդ սկզբից չլսեցի։ Եթե Հայաստանը այլևս հետաքրքրություն չներկայացնի ամերիկացիների համար, երես կթեքի։ Հա, ուզում եմ, հա, հասկացա։ Ժորժ ջան, ապաշրջափակման օրակարգը եւ հատկապես TRIPP նախագիծը շատ կարևոր նախագիծ է, որի շահառուն, այո, առաջին հերթին իհարկե Հայաստանի Հանրապետությունն է, բայց սա մի նախագիծ է, որը հետաքրքրում է բոլորին, արևմուտքից արևելք, եւ այնպիսի կապիտալ ներդրումներ են իրականացվում, որոնք ի ցույց են դնում, որ նույնիսկ Միացյալ Նահանգներում տարբեր կուսակցությունների հաղթանակի եւ պարտության պարագայում այս նախագիծը մեծ հետաքրքրություն է ներկայացնում եւ կարծում եմ ձեր կողմից նշված պաշտոնյայի ձևակերպումները առնվազն ճշգրիտ չեն։ Տիկին Ղազարյան, ուզում եմ մի հարց էլ հարցնել ապաշրջափակման հետ կապված։ Հիմա TRIPP-ի կառուցումը մինչև չավարտվի ընդհանուր ճանապարհները այսպես մնալու են, սինխրոն են բացվելու այդ ամբողջ ճանապարհները, ինչպես է Մենք Հայաստան-Թուրքիա բանակցություններ կան ապաշրջափակման վերաբերյալ եւ ինչպես նախկինում ասել ենք, մենք Հայաստան-Թուրքիա ուրեմն ապաշրջափակման եւ առհասարակ օրակարգին վերաբերող հարցեր չենք կապում մեր այլ պետությունների հետ բանակցվող հարցերի, այսինքն մենք ակնկալում ենք, որ սրանք իրարից անկախ տեղի ունեցող գործընթացներ են եւ չէինք ցանկանա, որպեսզի մի կողմից ապաշրջափակումը կախված լիներ մյուս պետության հետ ապաշրջափակումից։ Տիկին Ղազարյան, հաշվի առնելով այս վերջին հանդիպումները, հա, վարչապետի մակարդակով կամ ընդհանրապես խոսակցությունները TRIPP-ի, հստակ կարող ենք ասել, որ այդ ժամկետը, որ աշնանը կտեսնեինք աշխատանքները, պահպանվում է։ Մենք ամեն բան կանենք, որպեսզի հռչակված ժամկետների մեջ մնանք, բայց դուք գիտեք, խոսքը գնում է մեծ նախագծի մասին, մեգա նախագծի, տարածաշրջանային հետաքրքրություն ներկայացնող նախագծի մասին եւ այս կապակցությամբ կարող են իհարկե ձգձգումներ լինեն, բայց էլ եմ ասում, դուք տեսնում եք նաև ինտենսիվ աշխատանքներ եւ ամեն բան արվում է, որպեսզի մեր ապաշրջափակումը օր առաջ տեղի ունենա։ Տիկին Ղազարյան, դուք Ուժեղ Հայաստանի քվեները ազգային ժողով ընտրվելը խնդրահարույց համարում եք։ Ես կարծում եմ, որ առաջին իսկ օրվանից մենք խոսում ենք նրա մասին, որ խորհրդարանի վարկանիշը պետք է բարձրանա եւ դրա համար շատ կարևոր է նրանց քվեները խնդրահարույց կեղծիքներով համարում եք, թե ոչ։ Գիտեք, մենք այս մասին հայտարարություն քանի անգամ արել ենք։ Հստակեցնենք, որտեղ իրողություն է փոխվել։ Ինչ իրողություն է փոխվել։ Ազգային ժողովի փոխնախագահ եք ընտրում եւ ձեր թիմակիցների կողքը նստելու եք ուղեկցում պարոն Վարդևանյանին։ Հիմա ուզում եմ հասկանամ, դիրքորոշում փոխվել է։ Մենք անում ենք ամեն բան, որպեսզի խորհրդարանը գործի եւ խորհրդարանի աշխատանքները չխաթարվեն։ Շնորհակալություն, հարցնում եմ, խնդրահարույց կեղծիքներով համարում եք իրենց քվեները։ Դրա մասին կան տարբեր քրեական գործեր դատարաններում եւ ակնկալում ենք, որ դատավարությունները տեղի կունենան արդար ձևով եւ մեր քաղաքացիներին հուզող հարցերը պատասխան կստանան։ Վիճահարույց եք ամեն դեպքում։ Իհարկե։ Այդ դեպքում ինչպես ընտրեցիք վիճահարույց քվեներով։ Քանի չկա դատավճիռ, մենք առաջնորդվում ենք խորհրդարանի աշխատանքները չխաթարելու սկզբունքով։ Սուր ելույթներ եք ունենում, ասում եք ճակատների կկպցնենք ընտրակաշառք բառ, այդ ժամանակ ինչու չէիք սպասում։ Ձեր թիմակիցներն ավելի ճիշտ, ինչու չէին սպասում դատավճիռին։ Մեծ դժվարությամբ, բայց առաջին իսկ օրվանից մենք հայտարարել ենք, որ լինելու ենք քաղաքակրթության սահմաններում ի բարօրություն Հայաստանի Հանրապետությանը, եւ ես ակնկալում եմ, որ մեր քաղաքացիները առնվազն կնկատեն այն ջանքերը, որ մենք ներդրել ենք այդ գործողությունը չխաթարելու համար։ Ազգային ժողովը որպես կառույց ձևավորվում է եւ ես իմ կողմից որպես պատգամավոր անելու եմ ամենը, որպեսզի խորհրդարանի վարկանիշը բարձրանա։ Տիկին Ղազարյան, ներողություն, սակրավորների մահը ցանկանալու հետ կապված ձեր ելույթին հակադարձումներ եղան, մասնավորապես ձեզ հիշեցնում էին, որ նույն կերպ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավի ժամանակ ասում էր՝ ինչու չես զոհվել, հետո պարզաբանեց, որ դա ղարաբաղյան էլիտային է վերաբերում, բայց ամեն դեպքում ղարաբաղցիները նույնպես հայեր են, այսինքն չի ստացվում, որ Փաշինյանը նույնպես հայերի մահն էր ցանկանում այդ դեպքում, ինչի այն դեպքում։ Տիկին Ճեպեջյան, դուք արդեն իսկ վարչապետի պարզաբանումը նշեցիք, ավելացնելու բան չունեմ, ակնկալում եմ, որ այս հարցը կուղղվի Էդգար Ղազարյանին, թե ինչու դեռևս նա ներողություն չի խնդրել հայի մահ ցանկանալու համար։ Փաշինյանն էլ։ Ես ասում եմ, պարոն վարչապետը իր հայտարարությունը մեկնաբանել է, եւ ես կարծում եմ, որ քաղաքացիները իրենց քվեով հաստատել են, որ իրենք հասկանում են, թե ինչ նկատի ունի վարչապետը։ Ժամանակն է, որ մեր հանրությունը նկատի, հատկապես ընդդիմադիրները, որ մեր հասարակությունը շատ լավ է հասկանում, թե ինչ նկատի ունի վարչապետը եւ ինչ կոնտեքստում։ Վարչապետի արված հայտարարությունը քաղաքական հայտարարություն է, ուղղված հստակ անձի։ Քաղաքական հայտարարություն չէ, քաղաքական հայտարարություն չէ, ուզել հայ սակրավորի մասին։ Վարչապետը մահ չի ցանկացել։ Ժորժ ջան, վարչապետը մահ չի ցանկացել։ Երկուսն էլ ավել դիակ չեն ցանկացել տեսնել։ Ոչ, Հայաստանի Հանրապետության վարչապետը քաղաքական հարցադրում է արել քաղաքական գործչին եւ վարչապետը որևէ կոնտեքստում հայի մահ ցանկանալ չի կարողացել եւ չի ցանկացել։ Օսիպյանը քաղաքական գործիչ է եւ տեղի է ունեցել քաղաքական բանավեճ, որում հնչել են հստակ հարցադրումներ։ Դուք քանի որ հավակնում եք Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահի պաշտոնին, եվրոպական արժեքները կարևորող քաղաքական գործիչ եք, Տիկին Ղազարյան, քննչական կոմիտեն հանգստյան օրերին մի հաղորդագրություն տարածեց, որտեղ սպանություն պատվիրելու դեպքի հետ կապված տեղեկություն էր հաղորդում եւ կնոջ անձնական կյանքին վերաբերվող մանրամասներ էր հայտնում։ Արդյոք սա դուք մտահոգիչ չեք համարում։ Սա է ձեր պատկերացված Հարգելի Նարեկ, ես հուսամ դուք նկատել եք անձնական տվյալների պաշտպանության գործակալության հայտարարությունը։ Իմ կարծիքը ամբողջությամբ տեղավորվում է այդ հայտարարության մեջ։ Քննչական կոմիտեի կողմից կատարված հայտարարությունը չպետք է փորձ լիներ բավարարելու հանրության ակնկալիքները եւ մնացած բոլոր իրավական ձևակերպումներում ես ամբողջությամբ կիսում եմ անձնական տվյալների գործակալության կոմիտեի դիրքորոշումը, որ ուզում եմ հիշեցնել, որ գտնվում է արդարադատության նախարարության ներքո։ Սա իշխանության նոր գործելաոճն է քաղաքացուն անձին մինչև վերջ ոչնչացնելու, Տիկին Ղազարյան։ Նարեկ, Չէ, ես նման գնահատականի հետ համաձայն չեմ, իսկ ինչ վերաբերում է նշված հայտարարությանը, արդեն ասեցի, որ ես կիսում եմ անձնական տվյալների պաշտպանության գործակալության հայտարարությունը վերից վար, որը գտնվում է, ուզում եմ հիշեցնել, վարչապետի կողմից ձևավորված կառավարության անդամ արդարադատության նախարարության ներքո։ Այսինքն վարչապետի հովանու ներքո այդպիսի հայտարարություններ ուրեմն տարածվում եւ պաշտպանվում եւ արդարացվում նման գործեր։ Ինչ հայտարարություն վարչապետի ներքո հովանավորության ներքո։ Եվ քննչական կոմիտեի։ Ես նման վարկածով չի առաջնորդվի, ես որպես պատգամավոր, ով վերահսկողություն է իրականացնում գործադիր մարմնի նկատմամբ, բավարարված եմ արդարադատության նախարարության ներքո գործող գործակալության հայտարարությամբ։ Քննչական կոմիտեի տարածած նմանատիպ հայտարարությունները առհասարակ բարոյական եք համարում։ Ես վստահ եմ, որ դուք առիթ կունենաք քննչական կոմիտեին հարց ուղղել, թե ինչու են իրենց դե կունենաք։ Ես ասում եմ կրկին, ինչքան էլ հարց տաք, որ ես սատարում եմ կառավարության ներքո գործող գործակալության տարածած հաղորդագրությունը։ Քննչական կոմիտեի այդ գործելաոճը Ժորժ ջան, դատապարտելը քաղաքական կատեգորիա չէ, նման կատեգորիաներով ես չեմ առաջնորդվում։ Եթե որովհետև քաղաքական գործիչը արել է մի հայտարարություն, ես չեմ դատապարտում, ես իրենից պահանջում եմ ներողություն խնդրել հասարակությունից։ Քննչական կոմիտեից ներողություն խնդրել մարդու անձնական։ Քննչական կոմիտեն վստահ եմ առիթ կունենա հայտարարությամբ հանդես գալ, թե ես չեմ պատրաստվում հիմա ստանձնել քննչական կոմիտեի խոսնակի պարտականությունները, այսքանը։ Պարտականություններ ստանձնել եւ տարածում եք հաղորդագրությունը։ Ես պաշտպանում եմ կառավարության ներքո գործող գործակալության հայտարարությունը, առաջարկում եմ բոլորին։ Այո, եւ հուսով եմ դուք էլ Անդիմություն կրում է։ Դե ինչ որ դուք նկատի ունեք, երբ որ ինձ եք վերագրում։ Ինչ նկատի ունես։ Մա որ մարդու իրավունքները հարգվում են անձեռնմխելի։ Եվ հուսով եմ, որ այս շենքում գտնվող բոլոր անձինք հարգում են մարդու իրավունքները։ Չէ, բայց մենք տեսանք, որ այս հաղորդագրությամբ մարդու անձնական կյանքի Դրա համար անձնական տվյալների պաշտպանության կոմիտեն գործակալությունը հանդես եկել հայտարարությամբ։ Ինձ ոչինչ չտվեց հաղորդագրության մեջ։ Որ ծանոթացել եք։ Այո, այդ դրվագը ինձ ոչինչ չտվեց։ Դե Այսինքն ձեր կարծիքով հանրությանը շատ հուզում էր այն, թե Գագիկ Ծառուկյանի դուստրը կամ մեկ այլ Ես առաջարկում եմ մենք մեր խոսակցությամբ չտարածենք այդ մարդկանց վերագրվող անձնական պատմությունը։ Ես այս խոսակցության մաս չեմ դառնում։ Ես այս խոսակցության մաս դառնալ չեմ ցանկանում։ Այլ հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն։